ուրախ ենք ողջունել մեզ մոտ հյուրերի, խնդրեմ Սուսաննա ներկայացրու։ Այո, ամառ է եւ այդ summer time ասվածը ամառային ժամանակը սերտորեն կապված արդեն summer fest-ի հետ։ Եվ հենց այն ժամանակաշրջանն է, երբ փառատոնները այսպես ակտիվորեն մեր իրականություն են ներխուժում եւ մենք ցանկություն ենք ունենում խոսելու դրանցից ոչ թե յուրաքանչյուրի մասին, այլ ամենաարժանահիշատակների եւ սիրով ներկայացնենք մեր հյուրերին, ասեմ որ այս տարի առաջին անգամ Երազի գիրք փառատոնը միանում է New Meg Summer Fest-ին եւ մեր տաղավարում են Երազ մատենաշարի ղեկավար Գոհար Մանուկյանը եւ Մանու Իրիցյանը New Meg հրատարակչության մուլտիմեդիա բովանդակության ղեկավար։ Բարև ձեզ, շատ հաճելի է որ այստեղ եք, այնպես չէ որ առաջին անգամ ենք հանդիպում, բայց այս մեր պարբերական եւ արդեն ավանդական դարձած հանդիպումները տարբերվում են մեծ մասամբ իր բովանդակությամբ, որովհետեւ յուրաքանչյուր փառատոն կամ կա միջոցառում, որը որ նախաձեռնում եք, թեպետ մի ընդհանուր գաղափարի շուրջ է, այնուամենայնիվ կառուցվածքային տարբերություններ են ունենում, ինչ է մեզ սպասում այս տարի, կպատմեք։ Քանի որ այս տարի արդեն 5-րդ ամառային փառատոնն է ու կարելի է ասել, որ New Meg-ը իր գործունեության 7 տարիների ընթացքում մոտավորապես 15 փառատոն է անցկացրել մանկական եւ մեծերի համար, այո, ձմեռայինն է, Ֆրանկոֆեստը, մանկականը, ամառայինը, այդ իսկ պատճառով որոշեցինք, որ պետք է ինչ-որ թարմություններ մտցնել, որպեսզի այցելուների համար այնպես չլինի, որ ամեն տարի գնում ենք Երազայգի եւ տեսնում ենք նույն միջավայրը գրական։ Դրա համար փորձեցինք փոփոխություններ անել։ Նախ ավելացրեցինք Երազի գիրք փառատոնը, ինչու, որովհետեւ 3-րդ տարին է, որ մատենաշարը միացել է New Meg-ին ու արդեն կարելի ասել կայացած մատենաշար է, որոշեցինք հնարավորություն տալ մեր փոքրիկին միանալ մեծերի փառատոնին, որպեսզի ժամը 5-ին, երբ որ գան ծնողները, երեխաների համար լինի ժամանցը մինչև ժամը 7-ը, իսկ 19:00-ից մինչև կեսգիշեր արդեն հնարավորություն տանք ծնողները վայելեն։ Եվ ինչու ոչ, երեխաները այդ ընթացքում ամբողջ այգու տարածքում լինելու են ներկայացում տարբեր ժամանցային ծրագրեր, փառատոնը շարունակվելու է ոչ թե բեմին, այլ այգու տարածքում, երեխաները կարող են ապահով միջավայրում անցկացնել իրենց ամառային արձակուրդը, ամառային լավ եղանակը։ Դե, եթե երեխաները ապահով խաղում են, ծնողներն են վայելում, Այո։ Եկեք համաձայնվենք, մինչև ժամը 7 հնարավորություն կա, չգիտեմ, երեխաներին բերել ծանոթանան, խաղան, վազվզեն, թռչկոտեն, Նաև գրքերի միջոցառումները, շնորհանդեսները այնպես են կարել, որպեսզի երեխաներին շատ դժվար է գոհացնելը, եթե մեծերին կարող ենք հետաքրքիր զրույցը ապահովել ու ուշադրությունը գրավել մեծերի, երեխաների դեպքում շատ շուտ հոգնում են։ Դրա համար այնպիսի ծրագիր են կարել, որ գրքերի լինեն իսկապես ներկայացում, որպեսզի երեխաներին հետաքրքրի, իրենք էլ փորձեն ծանոթանալ մեր նոր գրքերին։ Գրքերի հեղինակներին անդրադառնանք եւ եթե չեմ սխալվում 5 նոր գրքի շնորհանդես է լինելու, ինչ սկզբունքով են ընտրվել հեղինակները, եթե չեմ սխալվում մեկն էլ հայ է։ Այո, շատ բազմազան են գրքերը եւ կա մինչեւ 6 տարեկան, 0-ից 3, 3-ից 6 տարեկան երեխաների համար, կա 6-ից 9, 9-ից 12, ինչու՞ չէ նաեւ 12+ տարիքի համար, 2 լատվիական մանկական գիրք է, լատվիական հեղինակների դեպ շատ հետաքրքիր մանկական գրականություն իրենց մոտ շատ հետաքրքիր բովանդակությամբ շատ է պատահում եւ մենք հաճախ ենք լատվիական գրքեր թարգմանում, այս անգամ էլ 2 լատվիական գիրք ունենք, դրանցից մեկին անդրադառնամ, պոետը եւ բույրը կոչվում է, շատ հետաքրքիր գիրք է, գրքի վերջում, երբ որ երեխաները կարդան կամ ծնողները երեխաների հետ կարդան, նրանք կարող են գրքից հոտ առնել։ Շատ հետաքրքիր գիրք է, մենք շատ ենք սպասում այս գրքին, որովհետև կարծում եմ, որ երեխային հետաքրքիր է։ Ոչ, գրքի հոտ չէ, շատ հետաքրքիր գիրք է, փորձում է երեխային սովորեցնել զգալ շրջապատը նաև բույրերով, քամու հոտը, ինչ որ տարբեր տերևների, ծաղիկների, խոտերի եւ նաև մրգերի ու բանջարեղենների։ Եվ դրանցից մեկի հոտը թաքնված երեխաները կգտնեն գրքի վերջ եւ կկարողանան բացահայտել այդ բույրը։ Բոլոր գրքերում նույն բույրն է։
Այո։ Այս հեղինակը կոնկրետ այս դեպքում անդրադարձել է այդ մի բույրին, բայց այո, շատ հետաքրքիր գիրք է։ Եվ ունենք նաև իտալական գիրք, կոչվում է Անհետագիտարան։ Այս գիրքը արդեն մեծերի համար է, անհետացող կենդանիների մասին է։ Շատ հետաքրքիր բովանդակություն ունի, որովհետև թվում է թե ոչ միայն կարմիր գրքում գրանցված գրքերն են, այլ վաղուց անհետացած, որոնց մասին նույնիսկ չենք լսել, նույնիսկ առասպելական կենդանիների նկարազարդումներն են շատ լավը եւ կարծում եմ, որ այս հետաքրքիր եւ մեծերին եւ փոքրերին, որովհետեւ մի ամբողջ ցանկ է, թե ինչ կենդանիներ կան, սա էլ արդեն բնության եւ մարդու կապի մասին է, այո, որպեսզի սովորեն երեխաները սիրել բնությունը եւ բացատրում է ինչ անել, ինչ պետք է անել մարդիկ, որպեսզի կենդանիները չանհետանան։ Ունենք եւս մեկ գիրք, սա արդեն ընտրել ենք, որովհետեւ կարծում ենք, որ կհետաքրքրի, մեզ համար էլ հետաքրքիր բացահայտում, որ Փոլ Մակարտին ունի մանկական գիրք։ Նա պարզվում է պապիկ է եւ իր թորնիկների համար մի քանի գիրք է գրել։ Եվ դրանցից մեկն ենք մենք հրատարակել, մենք թարգմանել ենք Hey Պապիկ, իսկ իրականում Hey Dude է կոչվում գիրքը, իրենց հայտնի երգի բառախաղն է։ Dude ռուսերեն ճուվակ։ Ամենալավ թարգմանությունն է, բայց դա այդպես Այո, մոտավորապես այդպես, ինքը բառախաղ է արել, սա էլ է հետաքրքիր գիրք, կարծում ենք, որ երեխաներին կհետաքրի, մեծերին էլ որպեսզի գրավի Փոլ Մակարտնիի անունը եւ երեխայի համար գնեն, բոլոր գրքերը իդեպ նկարազարդումներով են մեր եւ իսկապես շատ հետաքրքիր նկարազարդումներ են, իհարկե կախված տարիքից տեքստն ավելի շատ է, տեքստն ավելի քիչ է, նկարներն են շատ եւ ինչպես ասեցիք, մեր հայ հեղինակը Ռուսլան Սաղաբալյանը գրող, մուլտերի հեղինակ, նրա 7 գալակտիկաների դպրոցը գիրքն են հրատարակել, շատ լավ նկարազարդումներով, ավստրալիահայ գրող նկարազարդող Սոնա Բաբաջանյանն է նկարազարդումներն արել, իսկապես շատ լավն են, շատ համահունչ գրքին։ Սա էլ արդեն այն երեխաների համար, ովքեր արդեն սիրում են կարդալ երկար տեքստեր, սիրում են ֆանտաստիկ գրականություն, Հարի Փոթեր եւ այլն, կհետաքրքրի նրանց։ Այսինքն համարյա բոլոր տարիքային խմբերի եւ հետաքրությունների համար ունենք գրքեր այս անգամ։ Կուզենա երեխանին ճիշտ ասած։ Մենք էլ կարող ենք կարդալ։ Գրքերը ինչ խոսք ասեն, որ Փոլ Մակարտին միակ Beatles-ի ներկայացուցիչ չէ, ով երեխաների հետ աշխատում է, Ringo Starr-ը նույնպես ունի։ Երկար տարիներ անգլիական հեռուստաալիքներից մեկով վերցրել մեզ BBC-ով, այսպես մանկական շոու էր վարում, մոտավորապես Spokojny Nochi Malыshi նման, այնտեղ տիկնիկներ եւ այլն, այդպես կարծես բան էր գնացքավար, հա, այդպիսի դերով էր, մի խոսքով Beatles-ի եւ երեխաների կապը գնալով ավելի է, այսպես դե մեծանում են, իսկ տարիքի հետ ինչ է ուրախացնում երեխաները, երևի մարդիկ, ովքեր բազմամիլիոնոց կարողություն ունեն ամեն ինչ կյանքում տեսել են, երևի մնում է ժամանակ ազատ ամբողջությամբ անցկացնել երեխաների հետ եւ մենք դրա վառ օրինակն ենք տեսնում։ Լավ, հասկանալի է, որ ներողություն, որ մեծահասակները ջանք ու եռանդ չեն խնայում, որպեսզի վաղ տարիքից սերմանեն սերը ընթերցանության հանդեպ երեխաների մոտ։ Այդ ձեր աշխատանքի ընթացքում տարիների փորձ ունեք։ Ներկայիս ժամանակակից փոքրիկները այդ ձեր նշած տարիքային սահմաններում նույնքան սիրում են ընթերցանությունը, որքան ենթադրենք մեր մանկության տարիների։ Ճիշտն ասած, երբ որ Նյումեգը սկսեց գրքեր հրատարակել, մեզ միշտ գալիս էին փառատոներին հարցնում են ինչու մանկական գրքեր չեք անում, ում Նյումեգի ավելի տարիքով կարկառուն դեմքերն ասում էին, որ դա շատ բարդ է, մենք դա երբեք չենք անի, երեխաների հետ դժվար է։ Ժամանակի ընթացքում հասկացանք, որ նույն մեր երեխաների համար կան գրքեր, որ մենք իսկապես ուզում ենք, որ հայերենով լինի, լավ նկարազարդումով, ճիշտ տառաչափով։ Այդ իսկ պատճառով նախ ուսումնասիրեցինք միջազգային փորձը, գնացինք փառատոներ մանկական տեսնելու համար, թե ինչ են կարդում ընդհանրապես այնտեղ, որովհետև դպրոցական գրականությունը, պետական դպրոցները այլ գրքեր են առաջարկում, մասնավորները այլ եւ ստացվում է, որ շատ հաճախ երեխայի ցանկությունները պարտադիր գրականության ցանկում մարում է, այսպես չեն հասցնում ընթերցել։ Փորձեցինք ուսումնասիրելուց հետո մենք սահմանել չափանիշներ, ինչպես անել, որ երեխան իսկապես սիրի գիրք կարդալ, որովհետև երբ որ մենք ասում ենք ուզում եմ գիրք կարդալ, առաջի
Երևանը նայում ենք տունը ինչ կա, տալիս են կամ գնում են գրախանութ, եթե գրախանութի աշխատողը բախտներս բերեց ծանոթ լինի, ճիշտ գիրք կտա, բայց եթե 6 տարեկան, 7 տարեկան երեխային տաս շատ բառերով լցված գիրք, նա արդեն կամաց կհիասթափվի։ Դրա համար մենք սահմանեցինք, որ ամեն տարիքային խումբ կունենա իր տառաչափը, կունենա տառատեսակը եւ բառաքանակը։ Դրա համար 0-ից 6 տարեկանները ունեն օրինակ այլ չափը, այբն ունենք այբեմ, գիմ դա, մինչև 12+ տարիքային խմբի համար բաժանեցինք։ Այդ դեպքում արդեն երեխաների մոտ մենք զգում ենք հետաքրքրություն, որովհետև միայն այս տարի 5 նոր գիրք ենք ներկայացնելու, սովորաբար տարվա մեջ ենք 5 գիրք անում, իսկ եւս դեկտեմբերին կանենք 4-5 գիրք, հետաքրքրությունը մեծ է։ Իհարկե փորձում ենք նաեւ միջազգային բեսելերներ բերել, որպեսզի երեխաները հասկացանք, որ նույն Wimpy Kid-ը հայտնի ներողություն անգլերենով են կարդում երեխաները, եթե կարելի է հայերենով ներկայացնել ու նաև կան երեխաներ, որ անգլերեն չգիտեն։ Հիմա եթե մեր տաղավարի մոտով անցնում են, անպայման ասում են վտվտիկը, մենք հայերեն դարձրել ենք վտվտիկ ու այդ գիրքը օրինակ շատ տարածված է։ Նաև այն գրքերը, որ մենք հնարավորություն չենք ունեցել, դիտել ենք ֆիլմերը, էլեկտրոնիկի արկածները։ Պարզվեց հայերեն երբեք չի եղել, դա հրատարակեցինք հայերենով։ Նույն կա հայտնի սիրտ ստեղծագործությունը Ամիջի, որը որ վերահրատարակվել է ինչ-որ խորհրդային տարիներից հետո մի անգամ շատ քիչ տպաքանակով, բայց դպրոցական գրականությունում կա, երեխաները չեն կարդում, չկա գիրքը։ Փորձելու ենք նաև այդպիսի գրքեր էլ թարգմանել։ Գիտեք, մի մեծ շարք կա մանկական գրականության, որը իմ մանկությունից է, սկանդինավյան գրողներ են։ Այո։ Հոյակապ հեքիաթ Մումիտրոլի արկածները, Տուվե Յանսոնը, Ուսկո Լաուկանեն կա, ընդհանրապես փոքրիկների համար հսկայական շատ գունազարդ շատ, միջև հիմա տանը կան։ Ընդհանրապես սկանդինավյան հեքիաթագրությունը շատ հարուստ է, սկսած Անդերսենից, այնտեղ Գոֆմանին է կարելի, այսպես Գերմանիայի հյուսիսից մռայլ մարդեր, մի խոսքով, այնտեղ շատ լավ։ Այս այդ սկանդինավ հետաքրքիր բան է, բայց սկանդինավյան երկրներում մանկական գրականությունը հատուկ նշանակություն են տվել ժամանակին։ Աստրիդ Լինգրենի մասին չեմ խոսում։ Դե երկարագուլպա Պեպի մասին մենք գիտենք թարգմանված կա, բայց շատ բաներ չենք թարգմանել եւ այս դա է ուզում հասկանալ։ Ժամանակակից հեղինակներ էլ կան իհարկե։ Լավ, ինչ սկզբունքով կընտրում, այսինքն եկեք սա թարգմանենք։ Ելնելով ինչից, այսինքն ինչն է ձեզ ուղղորդում այդ գործում։ Հիմնականում փորձում ենք ժամանակակից հեղինակներ, ինչու, որովհետև ձեր ասած դասական գրականությունը հիմնականում կա։ Իհարկե չենք ասում, որ սահմանափակվում են կամ սահմանափակվելու են, այո, կա ռուսերեն կամ, բայց ամեն դեպքում այս պահին դեռ ավելի շատ ժամանակակից գրականություն ենք թարգմանում, որը գիտենք, որ միջազգային շուկայում գրական մեծ ինչ որ ճանաչում, հեղինակություն եւ գրաքննադատները լավ գնահատական են տվել, որպես երեխաների համար եւ մտածելու եւ ֆունկցիոնալ հետաքրքիր գրագիտությունը զարգացնելու համար կարեւոր գրքեր են։ Հիմնականում այդպես ենք ընտրում, բայց այդ ուղղությամբ նույնպես մտածում ենք։ Նույն սկանդինավյան երկրներից մենք ունենք 0-ից 6 տարեկանի, անցած տարի ենք ներկայացրել, հաշվի առնելով նրանց շատ ոչ միայն նաեւ ժամանակակից շատ լավ գործեր ունեն, այնտեղից էլ ունենք դրանք հաշվի ենք առնում, իհարկե ուսումնասիրվում է թե որ երկրի փորձն է ավելի լավը, ինչ նորարարություններ են իրենք բերում։ Բացի դրանից մենք նաև գրադարաններից հանել ենք թե որ գրքերն են, որ վերջին անգամ չեն հրատարակվել, շատ տարիներ, տասնամյակներ առաջ, բայց պահանջարկը կա, նաև այդ ուղղությամբ ենք գնում, որպեսզի այդ գրքերն էլ թարգմանենք։ Մենք այս հարցը ուղղում ենք բոլոր նրանց, ովքեր առնչություն ունեն գիրք արտադրության հետ։ Էլեկտրոնային տարբերակը մրցակից է, թե ոչ։ Ես իմ օրինակով ասեմ, ես սիրում եմ կարդալ։ Աուդիո գրքեր հայ ընթերցողներն ավելի քիչ են, հայերեն ուղղակի չկա, պարզապես զուտ այդ պատճառով ավելի քիչ են ընթերցում։ Էլեկտրոնայինը ես ինքս նախընտրում եմ էլեկտրոնային գրքեր, որովհետև ինձ այդպես ավելի հասանելի է գիրքը, անընդհատ ինձ հետ լինելու վերջին 10 տարիներին հիմնականում անկեղծորեն ասում եմ, որ ես կարդում եմ էլեկտրոնային գրքեր։ Kindle, հեռախոս,
այո, նույնիսկ նույնիսկ հեռախոս հեռախոս։ Ինձ այդպես հարմար է, ես սիրում եմ, բայց ես գիտեմ շատ մարդիկ չեն սիրում ուղղակի էլեկտրոնային, այո։ Ես միայն գրքով։ Ամեն դեպքում Նյումեգը դեռ միայն գրքային ավանդական տարբերակով է հրատարակում իր գրքերը։ Գրքերի տարբերակները կան էլեկտրոնային Կլինի Apple Հայերեն ոչ։ մշակման փուլում է Apple, կլինի նաև կլինի աուդիո գրքերը։ Եվ կարծում եք չի խանգարի իրական գրքին։ Մեր նպատակներից մեկը կարևորը շատ կարդալն է, այո։ նաև դա վճարովի երբ որ լինում է։ Սուսաննա, ես վստահ եմ, որ երբ որ տպաքանակը որոշում եք, չկա խնդիր, որ սպառվի ամբողջ այդ խմբականակը։ Բայց ցանկալի է։ Դե ցանկալի է, իհարկե, բայց եւ ոչ մի հրատարակիչ չի մտածում, որ հիմա մենք այսպես այս տպաքանակը կանենք շուկա եւ այն տակ կարկանդակների պես շատ արագ ասենք կվաճառվի։ Դա մնայուն արժեք է, ոչ խնամ, մի խոսքով խնամ կյանքի ուզում է որոշակի պայմաններ, բայց չի փչանում, այսպես շատ տեղ չի զբաղեցնում, ժամկետ չունի, այսինքն գիրք ինքնինով մնայուն շատ բան է, հետեւաբար տպաքանակը ժամանակի ընթացքում։ Իհարկե խնդիրը հայերեն լեզվով գիրք սպառելը, այն առումով, որ եթե ռուսերենը շուկան շատ մեծ է, առնվազն կոպիտ ասած ռուսերեն կարդացող մարդկանց թիվը աշխարհում կարող է գերազանցել կես միլիոնը, կես միլիարդը։ Մինչև 500 միլիոն մարդ աշխարհում հաստատ կարող է ռուսերեն։ Հայերեն մարդկանց քանակը, հայերեն կարդացող, պատկերացնում ես, լավ, շատ մեծ դժվարությամբ կարող ենք խոսել 10 միլիոնի մասին եւ վերջ։ Վերջ։ Մնացածը իսկ անգլերեն դե հասկանալի է։ Այսինքն միշտ խնդիր կա, ես միշտ ասել եմ, որ խիզախ մարդիկ են եւ համարցակ հրատարակիչները հայերեն գրքեր տպագրող, որովհետեւ ի սկզբանե հասկանալի է, որ սպառման շուկան փոքր է եւ սահմանափակ, դա լուրջ խնդիր է։ Որպես թեմայի շարունակություն կա ծրագրեր արտահանելու այդ գրքերը Սփյուռքի երեխաներին հասանելի դարձնելու համար։ Մենք պատվերներ ունենում ենք շատ, կայքից պատվիրում են եւ մենք սիրով ուղարկում ենք նաեւ դուրս տարբեր երկրներ, ընդհանուր մինչեւ Չինաստան, տարօրինակ երկրներ Ճապոնիա, այսինքն շատ հեռու, որ հայերեն, այո, երբեմն իսկապես զարմանում ենք, բայց կան։ Վերադառնանք միջոցառմանը, մի քիչ պատմեք ինչ հետաքրքիր ֆիշկաներ կան, այսպես մտածեցինք ամենակարևորը 21-ին եւ 22-ին է, տեղը անփոփոխ է երազայգում, որպեսզի երեխաները կարողանան նաեւ այդ մաքուրոթը շնչեն, կանաչի մեջ լինեն, խոտերի մեջ խաղան եւ երազեն, կարդալ եւ երազել անպայման մենք միայն գրքի միջոցառման ժամանակ պետք է գիրք չլինի, որովհետև ցանկանում ենք, որ ոչ միայն մեր լսարանը մեծացնել, այլև այն լսարանը, որ ունենք, պահպանենք։ Դրա համար նաև ներգրավում ենք մեր ծրագրում շատ շնորհալի երեխաների։ Կլինեն նաև երաժշտական կատարումներ, որտեղ հանդես կգան հայտնի խմբեր, նաև ունենք մի շատ հետաքրքիր անակնկալ փոքր տարիքի վիրտուոզ երաժիշտ, որը իր կատարումներով կողջունի երեխաներին, բազմազան է ծրագիրը ու ներկայացում կլինի մանկական ներկայացում եւս կունենանք, ինչի համար բացօթյա ինտերակտիվ ներկայացում, որպեսզի երեխաները կարողանան ներգրավել ներկայացմանը։ Ամբողջ նորհանդեսները լինելու է երեխաների հետ զրույցի, ինտերակտիվ շփումների միջոցով եւ այնպես պետք է անենք, որպեսզի չհոգնեցնենք կարճ-կարճ ամեն ինչի մասին։ Մուտքն անվճար է։ Մուտքը իհարկե անվճար է եւ մեր մանկական գրքերը 40% զեղ չեն լինելու, որպեսզի երեխաները, ծնողները կարողանան մեկ գրքով չսահմանափակվել։ Այո, ամառային արձակուրդներ են, ի վերջո պետք է շատ գիրք գնել։ 40% զեղչով, որ ասացիք, որքան է կազմում, մոտավորապես մաթեմատիկայից։ Մենք կարող ենք մոտավորապես գրքերի գներն ասել, ստացվում է 4800 դրամից 40% զեղչ։ Օրինակ։ Դուք եք պոլիտեխնիկա ավարտել, մենք ժուրնալիստիկայի ֆակուլտետ։ 2700-2800։ Այո, դա կարծում ենք բավականին լավ է, որովհետև իրականում գրքերը թանկ են եւ միշտ որ հնարավոր է ու ամենակարևորը որակյալ առումով, որ չեն պատրվում, որտեղ մենք գիտենք երեխաները ինչ որ մի տարիքից վարվելակերպը գրքի միանգամից կարող է փոխվել, պինտ են որակապես դիմացկուն։ Ուրեմն ես
ես ճիշտ եմ հասկանում, ծնողը երեխայի հետ գալիս է, անվճար մուտք է գործում։ Նախ մի 2.500 դրամի սահմաններում կարողանում է երեխայի համար լավ բան առնել, պիտանի բան։ Այնպես չէ, որ ինչ-որ չինական խաղալիք, որը մի 2 ժամ կխաղա, հետո կնետի, չեմ ասում, որ կներկոտի ձեռքերը կամ չգիտեմ ես ինչ կանի եւ այլն։ Այսինքն դրա բացի դրանից օգտվում են ներկայացումից, երեխաների միմյանց հետ խաղալու հնարավորություն ունեն եւ այդ ամենաանվճար եւ այդ ընթացքում նաեւ հյութերի հյուրասիրություն կլինի երեխաներին, կնկարեն խոտերի մեջ, կզբաղվեն երեխաների հետ, այսինքն նաեւ այդպիսի ժամանց են կնկարում։ 21-ին 22-ին հունիս Երազայգում երեկոյան 5-ին Սպասում ենք կսպասի, բոլորին։ որից հետո արդեն կշարունակի մեծերի միջոցառումը, որի մասին ինձ թվում է մեր գոլեգաները հետո ձեզ հետ կզրուցեն։ Որը նույնպես նոր կոնցեպտով է։ ծրագրել ենք նաև այս շաբաթվա ընթացքում հրավիրել Նյումեգից ներկայացուցիչներ, ով արդեն խոսեն մեծերին ուղղված ծրագրի մասին։ Շնորհակալություն, որ եկաք։ Սուսանա, ինչ-որ բան ուզում ես Չէ, հավելել։ պարզապես հասկացա, որ այս ձևաչափը ավելի շատ երեխաների համար։ Այո։ Եվ դա ավելի ընկալելի է փոքրիկներին, երբ որ մեծերն են փորձում ինչ-որ բան պարտադրել, կարծես ինչ-որ բանող բան կա, բայց այս ընտրված ձևաչափը կարծում եմ ամենանախընտրելին է եւ ներողություն հավելում, այո, մենք հենց սկզբից էլ այնպես ենք արել, որ երեխաներն են կարդում գրքի թրեյլերը, երեխաներն են ներկայացնում գրքերը, ունենք մոտավորապես 10 երեխայից բաղկացած ակումբ մանկական, որոնք ամեն ինչը իրենք են անում, այնպես են անում, որ երեխաների ձայնով հնչի, դրա համար, այո, Իրենք կարդում են, այո, նախ կարդում են գրքերը, հետո քննարկում են, հետո աշխատում ենք արդեն անոնսների Դե եթե կարողանան թեկուզ այդ մի քանի ժամը երեխաներին կտրել այդ հաջողությունից, արդեն մեծ բան է։ Համարենք, որ ինչ կարևոր գործ է։ Անհնար է ուղղակի այսօր ամեն ինչ արված է, որ երեխաներին չկարողանան պոկել այդ էկրաններից եւ դա շատ վատ է, ես չգիտեմ ինչ է լինելու, ես շատ անհանգստանում եմ ճիշտ ասած նոր սերնդի համար, ինչ է լինելու, չնայած երևի մեր ծնողներն են մեզ համար են անհանգստացել, դա միշտ էլ այդ հայրերի եւ որդիների խնդիրն է, բայց հիմա մենք արդեն խոսում ենք իսկապես կախվածության մասին, համատարած եւ երեխային շեղել մաքուր օդին իր հասակակիցների հետ խաղալու հնարավորություն տալ եւ հետաքրքրացնել այդ ժամանցը, այսինքն այլընտրանք առաջարկել։ Դա արդեն համարեք միասին շատ կարևոր գործ ենք անում։ Շնորհակալություն ձեր արած նախնական աշխատանքի համար, հուսով եմ այդ ամենը հանգուցալուծվի եւ կավարտվի, նորից եմ ասում հունիսի 21-ին եւ 22-ին Երազայգում երեխաների համար հոյակապ հնարավորություն 21-ին կոնկրետ եւ կարծում եմ ծնողները ովքեր մեզ լսում են կօգտագործեն այդ հնարավորությունը։ Շատ ուրախ կլինենք, որ թեկուզ հիմա լսելի դարձրեցինք սա եւ մի քանի ծնողներ այս միանան այս հետաքրքիր միջոցառմանը։ Շնորհակալություն։ Ինձ շատ գրավեցին բոլոր գրքերը, բայց այն, որ գրքում լինելու է բույր, նման բան չէի լսել, չէի լսել։ Գադջետից էկրանից չես կարա դիմել։ Սկսել են մտածել, լավ ինչ անենք, որ որքան է տեխնիկան զարգանում է, դեռևս մենք գադջետից բույր չենք կարող ստանալ, այնպես որ շնորհակալություն դες նման նոր արարության գուցե գյուտի համար եւ գրավիչ դարձնելու համար ընթերցանությունը։ Մեր հյուրերն էին Երաս Մատենաշարի ղեկավար եւ նաեւ կոնկրետ խոսում ենք Գոհար Մանուկյանի մասին, Երաս Մատենաշարի ղեկավար եւ նաեւ Մանու Իրիցյանը Նյումեգ հրատարակչության մուլտիմեդիա բովանդակության ղեկավարն էր։ Այդպես մենք կարողացանք հետաքրքիր զրույց ունենալ։ Գրքի փառատոնի մասին խոսեցինք։ Summer Fest-ի։ Շնորհակալություն, այսքանը ձեզ հաջողություն եմ ցանկանում եւ երկար ժամանակով հրաժեշտ չեմ տալիս, որովհետեւ գիտեմ, որ հեսա գալիս է աշուն, այդ ձմեռը մի խոսքով կտեսնվենք։ Շնորհակալություն։